Բարև ձեր բոլորին, բարի եկած եք Քոֆի Արվիցուզի հայդակիրին։ Այսօրվա մեր հյուրն է դարձյալ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ երգչուհի Հասմիկ Հարությունյանը։ Հասմիկ, դարձյալ այս հայդակիրին քալուց դամա շատ շնորհակալ եմ, որ ինձ չմերժեցիր, դարձյալ այսօր մեզի հետ ես։ Շատ ուրախ ենք մանավանդ Ամերիկայի մեջ այս ժպտում երեսը տեսնալուց համար, շատ ուրախ եմ։ Բարի եկած ես դարձյալ։ Շնորհակալ եմ Սերելի Սուզի, ես եմ ուրախ, ես եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ առիթին, որ ինձ համար ստեղծեցիր խոսել, պատմել եւ իմ այցի նպատակը ներկայացնել։ Այշուշտ, ամենայն սիրով, դու մեր իսկսեն ասկն ես, որ հայությունը գդարածես, մշակույթը գդարածես։ Հիմա առաջին հարցումս այս է, որ Հասմիկը ինչու Ամերիկայի եւ նպատակը ինչ է։ Շատ լավ հարց է, որովհետև այդ հարցը Հայաստանում էլ բոլորին հետաքրքրում է։ Շատերը մտածում են, որ եթե Հասմիկն էլ Հայաստանից դուրս է, ուրեմն շատ վատ է Հայաստանի վիճակը, բայց ես ուզում եմ բոլորին վստահեցնել, որ այդպես չէ։ Ինձանով իմ Հայաստանում լինելով կամ չլինելով չի Հայաստանի ապագան կանխորոշվում։ Այցիս նպատակ ավելի շատ ընտանեկան խնդիրներ է, որովհետև գործեր կան, որ պիտի այցելենք, եւ այցիս նպատակը, քանի որ այստեղ եմ, ես միշտ փորձում եմ օգտակար լինել հայ համայնքին, որ իմ նպատակն է եղել ամբողջ կյանքում, որ մեր երկը ճանապարհ ունենա եւ այդ ճանապարհը երբեք չկանգնի։ Պիտի փոխանցել, ես միշտ եմ դրա կարևորության մասին խոսել, եւ կարևոր չի երեխան կամ երիտասարդը Հայաստանում է ապրում, թե աշխարհի որ ծայրում։ Հիմա աշխարհը եւ տարածությունները այնքան փոքրացել են, որ տեսեք հիմա մենք ինչպես ենք, չէ, ինտերնետի միջոցով շփվում։ Նաեւ ուսուցումը կարելի է այդպես անել, նաեւ այդ շատ կարևոր ազգային արժեքների փոխանցումը պիտի լինի նույն ճանապարհով։ Ամեն ինչ հնարավոր է, եթե ցանկություն եւ ժամանակ մարդ իր մեջ գտնի եւ կարևորի իր կյանքի գործը, սա շատ կարևոր է։ Հիմա ես ծանոթացել եմ մի երիտասարդների հետ, որ ապրում են Գլենդելում, Լոս Անջելեսում, որ հավաքվել են եւ ստեղծել են իրենց համար ազգային երգի եւ պարի անսամբլ, Լեռնազանգ անսամբլ։ Ես տեղյակ եմ նաև, որ կա նաև ուրիշ անսամբլներ, օրինակ Արարատ անսամբլը, որտեղ էլի երիտասարդներ հավաքվում են եւ իրենց աշխատանքից հետո փորձում են պարել, ծանոթանալ իրենց ազգային ակունքներին։ Հիմա Լեռնազանգը շատ կարևոր համերգի է նախապատրաստվում եւ պիտի ունենա հրավիրված երաժիշտներ նաև Հայաստանից։ Ես քանի որ արդեն այստեղ եմ, ես առաջարկել եմ, որ օգնեմ անսամբլին իրենց համերգային ծրագիրը ամփոփելու եւ ավելի լավ նախապատրաստվելու հարցում։ Ու ինչ ասեմ, շատ ողջավորված երիտասարդներ են, շատ գնահատում եմ իրենց նվիրվածությունը, որովհետեւ այս պրագմատիկ դարում շատ դժվար է երիտասարդներին ժամանակ գտնել եւ նաեւ զբաղվել իրենց ազգային եւ այդ խորը մշակութային, այսպես արժեքավոր շերտին ծանոթանալ, զբաղվել դրանով։ Այնպես որ ես շատ շնորհակալ եմ Լոս Անջելեսի երիտասարդներին, որ դա կարևորում են։ Մենք էլ հայաստանցիներս ինչ որ գիտենք, ինչ որ սովորել ենք մեր ուսուցիչներից, ինչ որ կրում ենք մեր մեջ, ինչ որ տեսել ենք աշխարհում շրջագայելով եւ նաեւ ուրիշ ժողովուրդների ժողովրդական մշակույթը տեսնելով եւ նաեւ իրենցով հարստանալով, ես շատ ուզում եմ, որ Ամերիկայում ապրող երիտասարդները առաջին հերթին կարևոր են, որ իրենց ճանաչեն։ Այո։ Եթե մարդինք իրեն չի ճանաչում, Սյուզի ջան, ինչպես կարող է ուրիշին տեսնել, ճանաչել եւ համակերպվելու շատ մշակութային բախումներ կան, չէ, աշխարհում։ Եթե դու ավելի ճանաչում ես քեզ, ճանաչում ես ով ես դու եւ ունես նպատակ, ինչ ես դու ուզում անել, շատ ավելի հասկանալի կլինես աշխարհին եւ քանի որ հիմա էլ շատ հայաստանցիներ են, չէ, տեղափոխվել
Կալիֆոռնիա, իրենք ինտեգրվելու նաև խնդիր ունեն, մշակութապես ինտեգրվելու։ Ինչ ասեմ, շատ ուզում եմ, որ երիտասարդները հասկանան, որ իրենք պիտի նախ իրենց ճանաչեն, պահեն իրենց մշակույթը, իրենց ինքնուրույն մշակույթը եւ երբեք չստորադասեն մյուս ժողովուրդների մշակույթներին, եթե նույնիսկ մյուս ժողովուրդները ավելի մեծ պետություն ունեն, ավելի կայացած են կամ ավելի հարուստ են ֆինանսապես։ Այնպես որ կարծում եմ, որ հայ համայնքը եւ հայ երիտասարդությունը Կալիֆոռնիայի մշակութային կյանքում կարող է շատ մեծ ակտիվություն եւ փոփոխություն բերել եւ այդպես նաեւ ճանաչելի դարձնել Հայաստանը, հայ մշակույթը, ովքեր են հայերը, ինչ ներդրում ունեն համաշխարհային մշակույթի մեջ, որովհետեւ ինչքան էլ սիրելի Սուզի մենք խոսենք, ինչքան էլ շրջագայենք, պիտի նաեւ հասկանանք, որ շատ քիչ մարդ գիտի Հայաստանի տեղը քարտեզի վրա։ Երբեմն առիթ է լինում մեր ոչ բարեկամ հարևան երկրի անունը տալ, թե մենք սահմանամերձ որտեղ ենք այս երկրագնդի վրա։ Ինչ ասեմ, այս իմաստով դուք էլ շատ կարևոր գործ եք անում։ Ամեն մի այսպիսի զրույցը յուրաքանչյուրի հետ մի շատ հարազատ խոսք կարող է մեկի մոտ մի միտք առաջացնել, որ ինքն էլ փորձի։ Փորձի հիշել իր մի երգ, չէ, որ իր տանը երգել են, երբ որ ինքը փոքր էր, կամ հասկանա թե որն է իր սիրելի երգը, ես փորձում եմ մարդկանց համախմբել երգի շուրջ։ Եվ երգը դառնում է մեր ընկերը, եւ երգի շուրջ մարդիկ հավաքվում են ու շատ լավ ժամանակ են ունենում։ Հասմիկ, քանի օքի են ասամբլի երդասարտները եւ որչաբեն քանի օքի են ժամանակ առ ժամանակ ես ինչքան հասկացել եմ ժամանակ առ ժամանակ թիվը փոփոխվում է, որովհետեւ մարդիկ գնում են, հետո զբաղված են ավելի լինում, կյանքը գիտեք ինչպես է դարձել, վազքը շատ արագ է հիմա ամեն ինչ, այնպես չի որ իմ կամ ձեր ժամանակ։ Մենք ավելի հանգիստ ժամանակներ էինք ապրում, քան հիմա երիտասարդները եւ իրենք պիտի փորձեն ամեն ինչ սովորեն, ամեն ինչի ետևից հասնեն։ Այդ իմաստով մի քիչ երևի քիչ ժամանակ են գտնում շատերը նաև զբաղվել իրենց հոգևոր մշակութային գործերով։ Ես հույս ունեմ, որ կգա այն ժամանակը, որ մարդիկ կհասկանան, որ սա այս հոգևոր սնունդը շատ կարևոր է։ Եվ չեմ ուզում մտածել, որ ինչպես մեր հանճարեղ բանաստեղծն է ասել, մենք մի օր կնստենք ճոխ սեղանի շուրջ, բայց հոգևոր սով կզգանք։ Ես չեմ ուզում այդ օրվան հավատալ, ես հավատում եմ իմ ժողովրդի սթափ եւ զգոն մտքին, որովհետեւ ես կարծում եմ, որ մենք շատ մեծ դեր ունենք համաշխարհային մշակույթում անելու, մեր դերումը անպայման պիտի շարունակենք։ Այդ իմաստով ես բոլորովին չեմ զարմանում, որ երիտասարդները երբեմն մասնակցում են, երբեմն չէ, բայց միշտ լինում է մի շատ նվիրված կորիզ, չէ, որ պահողն է։ Այսպես զբաղվողներ ուրիշ են, բայց պահողները նաև շատ ավելի կարևոր գործ են անում։ Եվ այդ պահողները երևի մի նվագողներ են, 3 երաժիշտ են եւ մոտավորապես 10 պարողներ, որոնք նաև արդեն փորձում են երգել։ Նաև ունեն սերնդային տարբերություն, որը շատ հաճելի է։ Կա 12 տարեկան Անին, 12-13 երևի, որ շատ խելացի եւ շատ արագ սովորում է եւ սիրում է կարևորը։ Եվ երբ վերջերս Լեռնազանգ անսամբլը հյուր էր Անի հենց տանը, ես ուղղակի հիացած էի, ինչպես Անի հայրը վերցրեց գիտարը եւ մայրը պարում էր բոլոր պարերը, Շուշանը եւ ամբողջ Լեռնազանգը այսպես սիրով իրենք ինչպես մի ընտանիք, հասկանում ես, դա շատ հաճելի էր տեսնել եւ ես հիշեցի իմ երիտասարդության տարիները, երբ Հայաստանում մենք հայրիկ եւ Մարո Մուրադյանների շուրջ այսպես հավաքված անում էինք նույն բանը, նույն ընտանիք էինք ստեղծում մշակութային հիմքով։ Այնպես որ հիացած եմ Լեռնազանգով, ես սիրով եմ իրենց օգնելու եւ միշտ պատրաստ եմ։ Աս 12 տարեկան եղողը կարծեմ Հայաստանին են, չէ՞, շատ իրեն։ Երևի, բայց շատ վաղուց են եկել, շատ վաղուց են տեղափոխվել, երևի 90-ականներին։
որովհետև երաժշտությունը բառը ամեն ինչ Այո, Հայաստանի մեջ կան ճիշտ եք ավելի ասում։ Երգում ենք ավելի 78 հրաչացած է։ երկերը։ Այո, շատ հետաքրքիր էր։ Հետո Սուզի ջան, ուզում եմ ասել, որ ընտանիքը պիտի երգ ունենա։ Դու մեծ ընտանիք ունես, դու գիտես։ Այո, բայց ընտանիքին պիտի կայմամ մանավանդ մենք պոսահայեր ասարիտները չենք ունեցած բարեր ու բաներ։ Մանավանդ օրինակ իմ երեխաներս, որ Վաշինգտոն DC մեծած են, մենք բարախումբ եւ այլ չունեինք, ասարիտները չունեցանք։ Կալիֆոռնիայի հայերը շատ փախտավոր են ասարիտները ունին։ Դե հայաստանցիները ինչ որ բան նոր բան եւ այդ նվիրումը այդ մշակույթի կրողը բերել են շատ բան Կալիֆոռնիայի համայնքին, ավելացրել են այդ շատ գեղեցիկ այդ մշակույթը եւ մի քիչ արդեն փոփոխություն կա, ոչ թե սովետական ժամանակների խորեգրաֆիկ ժողովրդական պարերի, այ մեր բուն ավանդական, ազգագրական դարերից եկող, որ ապրել են մեր տատու պապերը, նաև հիմա հետաքրքրություն կա դրա վերաբերյալ, ոչ միայն մեր սովետական ժամանակների պետական պարային անսամբլների կատարումներին եւ ոչին։ Ինչ ասեմ, գիտեք, պիտի ասեմ, որ ոչ միայն Կալիֆոռնիայում կա այդ հետաքրքրությունը, Հա, կա անիկա նաև հարցնեի ես, ուրիշ որ նահանգներու մեջ ծրագիրներ ունիս դու։ տարբեր երկրների հայ համայնքներում, քանի որ արդեն մի քիչ վատ է ասել, որ արտագաղթը Հայաստանից երբ որ մեծացավ, տարբեր երկրներում, Եվրոպայում, Ամերիկայում, Մերձավոր Արևելքում մի քիչ, բայց ավելի շատ ներգաղթ ունեցանք այնտեղից։ Արդեն հայերը, երբ որ տեղափոխվել են, փորձել են ստեղծել արևելահայերենով դպրոցներ եւ քանի որ իրենք ավելի շատ Հայաստանի հետ են կապված առօրյան, փորձում են նաև պահել հենց այդ մաքուր ավանդական երգը եւ պարը։ Ու կան արդեն պարի խմբեր, Վաշինգտոն DC-ում էլ կա խմբեր։ Ես հիշում եմ, որ առաջ էլ տեսել եմ։ Շատ սիրուն, շատ անուշիկ երեխեք էին, ինչ որ հետաքրքիր տարազներ էին հագել, այնքան լավն էին։ Հիշեմ այն օր արդեն Հիշում ես, չէ՞։ Յոհոն էի ես եկեղեցի։ Այո, ես գիտեմ, որ հիմա էլ կլինի։ Ինչու պիտի դա կանգնի, չէ՞, այդ հաճելի բանը։ Այ գլա բայց ուսուցիչներ պետք է ուսուցչուհիներ, որ սորվեցնեն եւ ընտանիքներն ուզեն անշուշտ կարելի։ Լավ կլինի, որ ընդհանուր մի ծրագիր ստեղծվի, որը նույնիսկ ինտերնետով առաջարկի որոշ երգերի, որովհետև ես հավատում եմ, որ երբ որ այս մշակույթը դարերով մարդիկ իրենց առօրյայում ստեղծել են եւ պահել են, հասցրել են, փոխանցել են մեզ, երեխան իր բաժին գործն է ունեցել, իր բաժին երգը պարը, չէ, իր տատիկի կամ մայրիկի երգը չի երգել։ Այս սա պետք է շատ հետաքրքիր փոխանցել, որ երեխան խաղա իր խաղը, երգի իր երգը, պարի իր բաժինը եւ անի իր բաժին գործը, ինչպես դուք եւ օրինակ ես որ մեծացել եմ ընտանիքում ոնց էր ամեն մեկս ունեինք մեր բաժին գործը, չէ՞։ Մեկը ամանները լվացող պիտի լիներ քույրերից մեկը, դա իր գործն էր, չէ՞։ Դա քեդինը մակրետ։ Այո, մեկը պիտի հատակը բաղլեր։ Այդպես աշխատանքի բաժանում կար ու դա շատ լավ էր։ Այո։ Այդպես նաև մեկս մյուսից սովորում էինք, չէ՞, շատ բաներ մեծ ընտանիքներում մենք իրարից էինք սովորում։ Այս երիտասարդները, երբ որ ավելի ակտիվ իրար հետ շփվեն, նաև շատ բան իրարից կսովորեն։ Դրա համար շատ բաների համար համալսարաններ պետք չեն։ Ու գիտես, ուզում եմ քեզ ուրախացնել, որ մի շատ հետաքրքիր տենդենց կա։ Շատ երիտասարդներ Սփյուռքից գալիս են Հայաստան, մասնակցում են ինչ-որ ծրագրերի, եւ հիմա պետական ծրագիր կա, որ երիտասարդները գալիս են Հայաստան կառավարության հրավերով։ Ես շատ այսպես հետաքրքիր կողքից նայում եմ, շատ ծանոթություններ են լինում ու հետաքրքիր նայում եմ, տեսնում եմ ինչ ամուսնություններ կլինեն։ Շատ երիտասարդներ հաճույքով են մնում Հայաստանում։ Ես ուրիշ բամա բիդե պատմեմ քեզ հետո, հայդակիրան հետո բիդե։ Շատ լավ, շատ լավ։ Ու դա ինձ շատ է ուրախ։ Ես շատ ուրախ եմ ես, որ ես զույգ մը բիդե ամուսնացնեմ, կասեմ։ Հա, տեսնում եք։ Հետո գիտեք, այս վերջին տարիներին այս հեղափոխությունը, որ եղավ Հայաստանում, իշխանափոխությունը եւ հետո պատերազմը, Սուզի ջան,
մի տեսակ երիտասարդներին հիասթափություն եւ մի քիչ հավատի կորուստ ունեցան, հիասթափություն ունեցան շատ եւ այդ իմաստով Սփյուռքի երիտասարդները ավելի ուժով էին կանգնած որպես հենարան, որպես հույսի աղբյուր Հայաստանի երիտասարդների կողքին։ Ինչ ասեմ, ես կարծում եմ, որ մեր ուժը հենց այդ միասնության մեջ է, որովհետև ես տեսնում եմ, ուր էլ որ գնում եմ, տեսնում եմ, որ Սփյուռքի ուժը եւ Սփյուռքի ներուժը ինչ որ կարող է անել, մի քիչ ժամանակ առ ժամանակ է օգտագործում եւ չկա մի ընդհանուր ծրագիր, որ երիտասարդը Վաշինգտոնում լինի, թե Պրագայում ապրի, թե որ Վիեննայում ապրի կամ Գլենդելում, իրենք մի ընդհանուր մտահոգություն ունենան, որ բոլորը պիտի համախմբվեն այդ գործի շուրջ։ Այս սա է կարևորը, որ պիտի փորձել գտնել եւ իրենց միացնել իրար, որովհետեւ ինչի մասին էլ ես հիմա խոսեմ, ապագան իրենցն է։ Բայց ասիկա կարծեմ քո սերուտ վրա փերն ասիկա Հասմիկ Հարությունյանը վիդգադարաս։ Դե գիտեք, հիմա ես մտածում եմ, որ այնքան երկ կա, որ չի երգվել, Սուզի ջան։ Այդ երգերը այնքան սիրուն դու պատկերացնում եք դարակներում, արխիվներում, կամ գրքերի մեջ, որ բանահավաքները տարիներով հավաքել են, ինչքան լավ գործ են չի արել, պատկերացնում եք դա էլ կորցնեինք։ Հիմա ամեն օր մտածում եմ մի օր արթնանամ ու լսեմ, որ մի հրաշք երիտասարդ խազերն է, չէ, կարողանում է արդեն գիրը գտել է եւ կարողանանք մատենադարանում պահված այդ մեղեդիներն էլ մեզ հասանելի դարձնել։ Այդպես շատ հույսեր ունեմ երիտասարդների հետ։ Երինաս նվադական է Հասմիկ, պիտի դարածենք ասիկա։ Դե հիմա ավելի շատ բանավոր եւ մի քիչ էլ գրավոր փոխանցում ենք անում։ Ես էլ փորձեցի ինչ-որ բան հավաքել եւ փոխանցել տարիներ շարունակ դուք գիտեք, երգում եմ աշխարհով մեկ հայկական օրորոցայինները եւ ամեն անգամ զարմանում եմ ինչպես է այդ հայկինը նստել օրորոցի մոտ, նայել երկնքին առավոտյան, այդ խոտերի վրայով քայլել, այդ առավոտյան շաղը իր ոտքերին ու ստեղծել է այսպիսի հրաշքներ։ Ես միշտ մտածում եմ, որ բա ինչու մենք չենք կարող հիմա այդպիսի մեղեդիներ ստեղծել, չէ՞։ Էլի եւ ամենակենսունակ ժանրը օրորոցայինն է։ Սա ամենաշատ հույս տվող երգն է իմ կարծիքով մարդկությանը, ընդհանուր մարդկությանը։ Ու բոլորը աշխարհում զարմանում են, թե այդ ինչ ժողովուրդ ենք մենք, որ այսպիսի շքեղ օրորոցային երգեր են ստեղծվել, պահպանվել, երգվել ու փոխանցել։ Շատ ժամանակ չեն էլ հավատում, որ դրանք օրորոցային են, պատկերացնում եք։ Ինչ ասեմ, ես էլ հավաքեցի իմ ամբողջ համերգային ծրագիրը մի գրքի մեջ ամփոփեցի, որի առիթը պիտի լինի նաև ներկայացնելու առիթը պիտի լինի հենց այդ նոյեմբեր 5-ի հանդիպումը։ Ես անոր մասին պիտի հարցնեի, որ քիչ մտածես տալ, որ խումբն է որ ցեզի հրավիրեց եւ աս առիթը դվա։ Հրավերի առիթը էլի Լեռնազանգն է, ինչի համար ես շատ շնորհակալ եմ իրենց, որ գնահատում են եւ շատ քչերն են հիմա հասկանում, որ իրենք կարող են մեկից սովորել։ Հիմա շատ թվում է Ամերիկը տեղի պիտի ունենա Գլենդելում կա Արցախի փողոցում կա մշակութային կենտրոն, որը հիմա տնօրինում է Նիկոլ Աղաբաբյան Հայաստանից եւ Լուսինեն իր կինը եւ իրենց առաջարկությամբ եւ իմ խնդրանքով, քանի որ մենք ընկերներ ենք, գիտեք, ես շատ կարճ ժամանակով էի Լոս Անջելեսում, հիմա Ֆրեզնոյում եմ ավելի շատ լինում եւ որպեսզի ես տեսնեմ իմ բոլոր սիրելի մարդկանց, որոշեցինք մի այդպիսի հրավեր անել եւ հանդիպել մարդկանց, երգել միասին, խոսել ընդհանուր մտահոգությունների եւ ապագայի ծրագրերի մասին։ Ինչ ասեմ, ամեն մի հանդիպում մի շատ լավ գործի սկիզբ կարող է, չէ՞ լինել։ Այ մենք ձեզ հետ պատահական ծանոթացանք եւ հիմա ինչքան լավ ընկերներ ենք, փորձում ենք նաեւ ուրիշներին, չէ՞, մեր ընկերության Ես անհամբեր կսպասեմ ամսում 5-ի։ Շատ լավ ծրագիր է լինելու, սկզբից ցուցադրելու եմ իմ ուսուցչի մասին ֆիլմը,
Հայրիկ Մուրադյանի մասին ֆիլմ կա, որ տարիներ առաջ իմ մանկական խմբի երեխաների հետ նկարահանել ենք։ Այդ ֆիլմը կցուցադրվի, շատ կարճ ֆիլմ է, բայց շատ հաճելի, որովհետև իմ կարծիքով բոլորիս կյանքում ուսուցիչը ամենակարևոր դերն է խաղացել։ Եվ մի հայրիկի նման մեկի հետ հանդիպումը ամբողջ կյանքի ճանապարհը կարող է կանխորոշել, կամ փոխել եւ հետաքրքիր սկիզբ լինել։ Դրա համար սկզբից կցուցադրվի ֆիլմը, հետո ես կներկայացնեմ ժողովածուն, օրորներ ժողովածուն եւ ձայներիզը, կպատմեմ ինչով եմ զբաղված, ինչի մասին որ խոսեցինք, Լեռնազանգի եւ իր Լեռնազանգի անդամների հետ աշխատելու մասին եւ հետաքրքիր բան պիտի անենք, պիտի աղջիկները ում հետ որ արդեն սկսել ենք աշխատել, երգեն։ Իրենք շատ սիրով համաձայնել են եւ իհարկե իմ բոլոր հանդիպումների ժամանակ ես դահլիճին տրամադրում եմ որոշ երգերի տեքստեր, փորձում եմ հենց այդ ժամանակ կենթանի շփումով երգել եւ խնդրել իրենց, որ միանան ինձ, այնպես որ սառը հյութեր չխմեք, սիրելի ունկնդիրներ, եկեք հանդիպմանը եւ երգելու ենք միասին։ Այո, շատ լավ։ Հիմա ասում եք վերջին մեկը հարցումը սլլա քեզ, վանակից չնեմ ավելի շատ երկան։ Մեր Հայաստանի երիտասարդները եւ Ամերիկայի երիտասարդների մեջ ինչ տարբերություն կա բարո մշակույթի մասին։ Մշակութային ընկալումները պարզ է որ պիտի տարբեր լինեն։ Իրենք ապրում են տարբեր կենցաղով, իրենց առօրյայի տարբեր բնույթի հոգսերով եւ ունեն մի ընդհանուր նպատակ, ոնց էլ որտեղ էլ ապրեն, բոլորի հայացքը, բոլորի ուշք ու միտքը, այսպես ասած, պարզ է որ ծիծեռնակաբերդում է, կամ Արարատի գագաթին է, չէ, որտեղ էլ ապրեն աշխարհում եւ մի թեթև շփում որևէ տեղ կապ չունի Գլենդելում թե Հայաստանում, իրենց հիշեցնելու է իրենց արմատները։ Հիմա մեծ ոգևորություն կա Հայաստանում, տարբեր խմբեր կան, մեծ, փոքր, կարևոր չի, որ փորձում են ավանդական տոները վերականգնել եւ ազգային երաժշտությամբ համեմել, այսպես կատարել եւ ամբողջացնել մեր ավանդական ծեսերը, որովհետեւ բոլոր ավանդական օրերը եկեղեցական նախկինում եղել են ժողովրդական տոներ։ Հիմա շատ գեղեցիկ ձևով արվում է եւ եկեղեցական մասը մեր բոլոր տաղավարտոների եւ արվում է ժողովրդական մասը, որը շատ հետաքրքիր է եւ որոշ բաներ այսպես տեղափոխվել են մեր եկեղեցական արարողության մեջ եւ այդ փոխանցումը իրար երիտասարդների Սփյուռքի եւ Հայաստանի շատ հետաքրքիր է։ Շատերը որ գալիս են Հայաստան Սփյուռքից արդեն ճանաչում են Հայաստանի խմբերին, անդամներին, այս ինտերնետը շատ լավ բան է։ Այո, քեզ եղավ ընտանիքներ հեռացուց, բայց աշխարհը միացուց, չէ։ Հիմա ինչն է տարբերությունը։ Ես քանի որ արդեն շատ երկար տարիներ ամուսնացել եմ Ամերիկայում ծնված, մեծացած երիտասարդի հետ, ես մինչև հիմա էլ գիտեմ այդ տարբերությունը, ժամանակ առ ժամանակ մենք այդ մշակութային տարբերությունը ես տեսնում եմ։ Այնպես որ դա վատ բան չի, ընդհակառակը պիտի տեսնել հետաքրքիրը եւ ավելի կարեւորը ու սովորել իրարից։ Շատ դեպքերում մենք հայաստանցիներս ավելի այսպես բուռն ենք միանգամից վերաբերվում ամեն ինչին, բայց Սփյուռքի երիտասարդները ավելի հանգիստ են։ Իրենք ավելի հանգիստ ու կարելի ասել այսպես մի քիչ ուրիշ կողմից են նայում դեպքին, ամեն ինչին։ Եվ եթե դու մի քիչ հայացքդ այդ ուրիշ կողմից ես նայում ինչ-որ երևույթների, ինքը մի քիչ ավելի երբեմն մեղմանում է, երբեմն լրիվ կարող է փոփոխվել, թե ինչ է դա։ Բարականներն ագարձեմ։ Այո, շատ դուք էլ եք շփվում Հայաստանի հետ, դուք էլ նկատած կլինեք։ Բարականները լավ, որ բոլորը իրար երկու կողմն էլ իրար սովորեցնելու եւ փոխանցելու բան կա։ Եվ միշտ էլ հետաքրքիր է, չէ, դիմացի տեսնել մեկին, որ քեզ հետաքրքիր է, որ տեսնում ես տարբերությունը։
Ումա պետք բոլորը իրար նման լինեն, չէ՞, Սյուզի։ այո, ճիշտ է։ Այդպես եւ ես հույս ունեմ, որ այս ընտանիքները, այս տարբերությունները ընկալելով այս երիտասարդները շատ ամուր հայկական ընտանիքներ կկազմեն։ Okay, Հասմիկ ջան, շատ շնորհակալ եմ դարձյալ քեզի եւ ամուսինդ, որ միշտ կողքդ կեցած է, Անտրանիկնա պետք է իրենա կրեդիտ, մեծ կրեդիտ տանք, որ միշտ քեզ հետ միասին է, միշտ քեզի քաչալերած է եւ քով կեցած է։ So իրեն այդ Ես շնորհակալ եմ իրեն Սյուզի ջան, ոչ միայն Անդրանիկ, նույնպես մեկ հոգի փամը չգնար, հա, երկու հոգի ցայն գնար։ իսկապես երկուսն էլ չեն կարող այնպես որ մտել, այո։ Անանք որ շատ շնորհակալ եմ, քեզ հաջողություն կմաղթեմ, մանոր հետո հայդակիրին համար հաջողություն ուժ եւ կարողություն կմաղթեմ քեզ։ Սիրով սպասելու եմ բոլորին, ուրախ եմ բոլորին տեսնելու առիթով։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Բարի ջանաբար դարձյալ, որ իդ պիտի վերադառնաս մեր Հայաստանին, որ մենք օրը պիտի հավաքվենք այնտեղ։ Ես հույս ունեմ։ Այո, ամեն մարդուն փապագանում է, որ մի քանի տա ամեն մարդ իր գործերը կարգադրի Հայաստան, կհուսանք, որ խաղաղ լա եւ ամեն մարդ կա այնտեղ եւ հոն ապրենք։ Մեր վերջին տարիները հոն անցնենք Հայաստանին։ Այո։ Ուրեմն բարի օր կմաղթեմ քեզի, հաջողություն։ Շնորհակալ եմ։ Մնաք բարի։ Տեսություն։ Կենտրոնի տնօրենը պրեզիդենտ Դիցապոց։ Ով պրեզիդենտն է ինքնա Լուսինեն Ալեքսիսյան եւ մենք այստեղ ցուցահանդեսներ ենք անում, արտի դասեր ենք անում, մշակութային տարբեր միջոցառումներ ենք անում եւ այլն։ Այսօր մենք եզակի հնարավորություն ունենք հյուրընկալելու Հասմիկ Հարությունյանին։ Մենք խնդրեցինք առիթից օգտվեցինք, որ առիթից օգտվեցինք, որ Հասմիկ այստեղ է գտնվում եւ խնդրեցինք, որ այսպեսի մի սիրուն հանդիպում կազմակերպենք եւ մեզ համար էլ սա նոր բան, առաջի անգամ ենք ասած Ամերիկայի այսպեսի հանդիպում անում։ Հուսամ որ ամեն ինչ տեղին կգնա, եթե ինչ-որ թերություններ ունի, նախորդ ներողություն եմ խնդրում, կազմակերպչական առումով, հուսամ որ ամեն ինչ նորմալ կգնա։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ եկել եք, ովքեր որ Հասմիկ Հարությունյանին շատ լավ չեն ճանաչում, այդ լավ չի։ Այդ լավ չի, այդ կնշանակի որ հայկական ազգագրական որ մշակույթին ուրեմն այդքան ծանոթ չէ։ Նրանք ովքեր որ քիչ թե շատ ծանոթ են, ուրեմն շատ լավ պիտի իմանան Հասմիկ Հարությունյանին, ընդհանրապես իրենց գերդաստանը, որ մշակութային գերդաստանը, Ալեքսան Հարությունյանի եղբայրը, որ Հայաստանը եւ ոչ միայն ամբողջ աշխարհում ներկայացնում է մեր հայոց մշակույթը, ազգագրական մաքուր զտված կոմունիկացիան մշակույթն ներկայացնում եւ այսօր մենք առիթ ունենք վայելելու, ըմբոշխնելու այդ հրաշքը, որ կատարում են Հասմիկ Հարությունյանի ընտանիքի եւ իր ամուսնու հետ միասին, Անդրանիկի հետ միասին, որը շատ ծեր բարեկամական կապ ունի Վիլյամ Սարոյանի հետ եւ ինչքան էլ նման է, չէ՞ Վիլյամ Սարոյանին։ Ժողովուրդ ջան, ուրեմն մենք ձեռագիր ենք վերցրել մեր միջոցառումներին, բանին շատերը հարցրել եք Տոմս պիտի առնենք, չպիտի առնենք եւ այլն։ Մենք չենք ուզում որպեսզի բան լինի, բայց ինչպես գիտեք, մշակույթը դոտացիայով ամեն տեղ, ամբողջ աշխարհում։ Դրա համար մենք դրել ենք մի հատ ուջուր տուփ, մի հատ մեծ donation-ների տուփ են, ուսում որ հերիք կան էլի։ Ում դուքով ինչքան որ կասնի, որովհետեւ մենք ուզում ենք շարունակական լինի։ Մենք կարողանանք շարունակականությունը ապահովել մշակութային տարբեր ձևերով։ Ես ավարտելով խոսքս ուզում եմ խոնարհաբար խոսափողը տրամադրել մեծ մայստրոյին, Հասմիկ Հարությունյան։ Ես եմ շատ ուրախ, շատ երջանիկ եմ, որ ինձ այսպեսի առիթ կա, իմ այցելությունը Լոս Անջելես այսպեսի գեղեցիկ երեկոյով զարդարել
Ես չէի կարող ժամանակ չկար, որ բոլոր ընկերներիս, որ սիրում եմ, որ իսկապես հայ երգը կարոտ ունի իր մեջ տեսնել եւ շփվել մարդկանց հետ, Նիկոլի հետ մտածեցինք մի այսպիսի հրավեր անենք բոլորի։ Ես մի քիչ պատմեմ իմ մասին։ Ես ծնվել եմ Մշեցի գաղթականների ընտանիքում, որտեղ բոլորը երգում վարում էին։ Ես էլ մյուս երեխեքի նման, ես չեմ իմացել, որ ուրիշ տներում գաղթական տատու-պապ չկա, կարծել եմ բոլորի տներում գաղթական տատու-պապ կա եւ բոլորն էլ ուտում են նույն ճաշելը, նույն ամեն ինչը, ինչ որ մենք մեր Մշեցի ընտանիքում։ Հետո արդեն իմացա, երբ որ հայրենադարձներ եկան մեր փողոց Երևանում, ես հասկացա, որ իրանք մի քիչ ուրիշ բաներ են ուտում, որոնք էլի հայկական են։ Ես հիշում եմ, որ ամեն նոր տարում հայրս գնում էր հարևանի տուն եւ իշլի քյուֆտաները բերում էր, ասում էր տեսեք գնդիկներ ուրիշի բանից էլ են լինում բացի ձյունը, տեսեք մեր հարևաններ ինչ են ուտում, մենք պիտի իրենց ուտելիքներ ճանաչենք։ Ես ուղղակի ասում եմ, որ մի քիչ պատկերացնեք, թե իմ սերունդը Երևանում ծնված, գաղթական տատու-պապի հետ ինչ մշակույթով է մեծացել, որ մենք պիտի մի քիչ իրար մասին իմանանք, որ ճանաչենք ու մտերմանանք, ընկերանանք։ Ես շատ եմ ուզում, որ այստեղ հրաշալի երիտասարդներ կան եւ դուք ունեք այստեղ մշակութային մեծ ներուժ։ Ես ճիշտ է, մի քիչ նախանձով եմ նայում եւ շատ եմ ափսոսում, որ Նիկոլը Հայաստանից այստեղ է տեղափոխվել, բայց ես կարծում եմ, որ մարդը երբեմն պարբերաբար իր կյանքում առաքելություն ունի եւ շատ ուզում եմ, որ դուք բոլորը կանգնեք Նիկոլի կողքին եւ այն երիտասարդների կողքին, ովքեր որ այսօր հետաքրքրված են մեր ավանդական մշակույթով։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ երբեմն մեզ ասում են, վայ, դուք պահում եք այս մշակույթը, այսպես մեծ բաներ են ասում, բայց ես միշտ ժպիտով եմ վերաբերվում, որովհետև այդ մշակույթն է մեզ պահում։ Իրականում լրիվ ուրիշ գործ է անում մեր մշակույթը, ոչ թե մենք ենք պահողը, որովհետև եթե այդ մշակույթը չլիներ, եթե Կոմիտասը իր աշակերտները եւ Գարեգին Սրվանցյանը, որ այդ հիմքը դրեց բանահավաքության, շրջեցին աշխարհով մեկ հավաքեցին, ես ձեզ հավատացնում եմ, ես աշխարհի ամենահայտնի բեմերում ներկայացրել եմ մեր երգը եւ միշտ մեջքս ուղիղ եւ գլուխս բարձր է եղել, որովհետեւ այդքան պահպանված եւ բանավոր երգված, պատմված, փոխանցած ժառանգություն բանահյուսական ինչքան մերն է, չգիտեմ, շատ քիչ ժողովուրդներ կան նախ որ մեր չափ հին են եւ որ պահպանել են։ Հավատացեք, որ մենք նախանձելու որևէ առիթ ունենք հանձինս մեր ավանդական մշակույթի, մեր ծեսերի, մեր նախաքրիստոնեական շերտի եւ հետո արդեն մեր քրիստոնեական մշակույթի, որ վերցրեց, զարգացրեց, տրանսֆորմացվեց։ Ինչևէ, ես գիտեմ, որ միշտ ավելի լավ է շատ երգեմ, քան խոսեմ, բայց շատ ուզում եմ, որ ես ուզում եմ դուք իմանաք, որ ամենափոքր ներդրումը այս գործին շատ կարևոր է։ Այստեղ երեխեք կան, որ իրենք ձեր քաջալերության, ձեր վերաբերմունքի, սիրո, ջերմության կարիքն ունեն, որ իրենք նվիրվեն ու շարունակեն, որ այս պրագմատիկ, այս նյութական աշխարհը, ինչպիսին օրինակ Կալիֆոռնիայում է, այստեղ ուրիշ չափանիշներ են, ուրիշ հարաբերություններ են նաև, չեմ ասում միայն, որ իրենք կարողանան ժամանակ տրամադրել իրենց դասերից հետո, աշխատանքից հետո, կարողանան վերցնեն այս ամեն ինչը։ Ես շատ կարևորում եմ եւ հիմնականում զբաղվել եմ բանահյուսական երգում գիտելիքի փոխանցման համար։ Ես երբեք չեմ մտածել, որ ես սա պիտի Կարնեգի հոլում երգեի։ Ես սովորել եմ, որ ինձ այդ երգը պահի, որ իմ ինքնությունը պահեմ։ Եվ շատ կարևորում եմ ուսուցչի դերը։ Ես ուզում եմ, որ բոլորս երախտապարտ լինենք այն մարդկանց, ովքեր որ մի փոքր մի կարճ հանդիպումներ կարող է շրջել քո կյանքի անիվը։ Այդպես ես շատ ժամանակ առաջ հանդիպեցի Հայրիկ Մուրադյանին, երբ որ պատրաստվում էի դառնալ օպերայի երգչուհի։ Հանկարծ հասկացա, որ շատ ավելի այսպես հզոր, շքեղ, մեծ ձայնով աղջիկներ կան, ավելի լավ է իրենք թող օպերային արվեստը պահպանեն։ Ես իմ ժանրը փոխեցի, ես շատ ուրախ եմ այդ առիթին։ Եվ ես ուզում եմ, որ այսօրվա մեր հանդիպման սկիզբը դառնա իմ ուսուցչի ձեզ նաև կարճ ֆիլմով, որ ես հասցրեցի Հայրիկին, որ կտեսնեք ֆիլմում, 93 տարեկան էր արդեն։ Ես իմ ընկերներին համոզեցի, որ մենք արդեն ժամանակ չունենք, մեր այդ սերունդը գնում է։
եւ ումից որ կհասցնենք մի բան նկարել, թողնել, դա կլինի մեր այսպես շնորհակալությունը եւ շատ կարեւոր գործ կդառնա։ Հիմա ես կխնդրեմ Լուսինեին, որ ցույց կտանք մի հատված ֆիլմից։ Vele Şadakı Arnosa Landi tek direrit mekne. Cizeli yergidir mecbuhe. Şadak skanceli yergidir şadak. Ինձ հեքիաթներ էր պատմում պապիս փոքր եղբորքինը Մսրեն, անուն Մսրե էր։ Ես նրա մոտ էի քնում, իմ տատիկիս մոտ չէի քնում։ Նրա մոտ էի քնում եւ գիտեր որ ես արխավ շատ եմ սիրում, մեր շատախի բլութներից է։ Ամեր առավոտ վեր էի կանում տակ, արխավ դրած ինձ էր սպասում։ Այնա շատ հեքիաթներ էր պատմում ինձ։ Հետո իմ տատին ես շատ էի սիրում։ Եվ տատս խնոցի էր հարություն։ Միայն այնտեղ ես իր ձայնը լսում էի։ Տան մեջ նա չէր խոսում։ Ոչ մի ձայն չուներ։ Եվ սկսում էր երգել այդ երգը, Հասմիկը շատ գեղեցիկ ձևով կատարում է։ Լա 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 Շունի յոթամակյու մացունի տիգ զարկեմ եխանեմ սարակտիրուն ճաշանեմ մեր ոչխար ծանդարի բերատեղ մոտուի տիգ զարկեմ Սարի լանջին մահճակալ, չեչոտ քարեր գլխակալ, մի հին կապեր տուսերին, այս է հովվի անգորին, սև հողին, չոր քարին, ուխայ, սիրուն հովի, քուն տանուշ, առաջ ես երկն եմ ես սովորել։ Մեր նախին երկերի մեջ ամեն ինչ էլ կա, և կարոտ կա, և պայքար կա, մեզ մոտ սույս սովորություն կար, մեր բակում միշտ վառում էր ավանդական խարույկը, խարույկի շուրջ հավաքվում էին գյուղի
մարդիկ, մենք փոքրիկներս ծվարում էինք գետին, հազակին կամ նրանց ծնկերի միջև եւ լսում էինք դրանց։ Այդ մարդիկ խոսում էին օրվա անցքերի մասին, երկրում տիրող դրության մասին, այնպիսի գեղեցիկ բաների մասին, իսկական որ մարդուն արժանի խոսակցություն է։ Եվ մենք նրանցից շատ բան էինք սովորում։ Խարույկի շուրջ նաեւ ժողովուրդը երգում էր։ Այդ երգերը ես սկսեցի սովորել։ Քեքեր մարմարացու Քեքեր գտոպեր վարամալուլ մարգու Ես միտունեմ, ես ասում եմ, Չուբաժնի տակմ ռեհան, մեզ ծաղկոց տարին, ծծերը պաղաղ փյուր, մեջ մարմար չարեն, դու կարմիր գինի, ես կանաչ կասա, քանի ես խմեմ, դու անուշ ասա։ Դեռ հետանոցական դարերից մեզ հասած երգեր կան։ Օրինակ մի երգ, որ նվիրված է Անձրևի դիցուհուն, դա հետանոցական երգ է, բայց մեզ հասել է։ Այդ երգը այսպես է. Նարին նարին էգերի, շալե շաբի քակերի, նարին նարին ինչ գուզե, կթանկովուց երկուզե, չալհավուց հավքիտ գուզե, երկնքուց ամպեր ամպերուց Անձրև գուզե, վրմերուց աստամեզի, Անձրևիչ նավեր ձեզի, Էխնային, ջաննարին, Յանիգ նիրարենինար, Ջանիգ նինարենինար, Երկը մարդու հոգին սրբում է զանգից, հոգնում է մարդուն աշխատանքում և պայքարում։ Երկը ոգևորում է մարդուն դժվարությունների ժամանակ։ Եվ թև տվեց երկը մարդուն, տխուր սրտին թեթևություն, առյուծից ահեղ մարդուն, լուսավոր միտք աշխատանքում։ Սիյանքինի գխր խնջան, վայլելելե վայլոլո, հավարտարետ տիթիկենյան, վայլելելե վայլոլո, առանոս ասար ցանակյարին, վայլելելե վայլոլո, արտոս ասար ցանակյարին, վայլելելե վայլոլո, Կարին տանեմ տամխանձորին, վայլելելե վայլոլո, խանձարարող կեմդիարի, վայլելելե վայլոլո։ Քրիմյան հայրիկը վարակավանքի ժառանգավորած դպրոցի վարիչն էր։
Վանի ազգային գործիչները վասպուրականի ամբողջ բոլոր պատրաստվում էին Ղրիմյան հայրիկի ձեռքի տակ։ Բայց Ղրիմյան հայրիկը նման չէր այն մյուս հոգևորականներին։ Ղրիմյան հայրիկն ասում էր հոգևորականը պետք է օրական ապրի մի աման թանապուրով եւ եկամուտն ամբողջ նրա պետք է գնա ազգի դաստիարակության։ Ուրեմն ինքն էլ բաններ բռնում, մաչներ բռնում, մաչը բռնում իր ձեռքով վարում էր հողը։ Ժողովուրդ դրանով ոգևորված Ղրիմյան հայրիկի հետ վարքով սկսում է հորինել այդ երգը, բարի լուսու աստղերևած։ Տարբեր մարդիկ, տարբեր քառյակներ միացնում են եւ մի կուր երգ են ստեղծում։ Բարի լուսու աստղերևած օտարան դռներն իբաց Մենք ունեինք մի մոգացի, լրիվ անգրագետ, Սեփո, անունը Սեփո էր։ Այդ մոգացին մի բան էր գրել, արդեն նոր բոլշևիկյան ոգով։ Մի ընդարձակ Սասունցի Դավթի նման երկար մի բան էր գրել, պոեմ։ 100%-ով դնում էին Սասունցի Դավթի կողքին, ասում էին սա համարժեք գործ է։ Իսկ որ եղբորից է խնդրում։
Kene kuzim varikuzim tam kli sadafi Kene kuzim camni pogvatin Kene kuzim çamarni meşkin Kene kuzim turni kesakin Kene kuzim xaç պատերազմին Ես երեխաներին օրհնում եմ, միշտ էլ կօրհնեմ, Տերն իր պատվիրաններից մեկում ասում է, երեխաներին սիրելը դա հմայքներու հմայքն է, երբ երեխաների վրա կբարկանաք, հիշեք, որ նրանք իմն են, նրանց պետք է սիրել, միայն սիրել։ Խորոդի գյար բախչեն բարիգերը Kamin zargere, doshvin batvere. Kamin zargere, doshvin batvere. Doshvini shoken, lusna kamdere. Yaranana, Resim atkhur yerker hamale chem yerkum. Doshvini shoken. Lusna kamere Yaranay İş var cidem Aselem Arelem Biz hoş bir bana yeteceğim tanım Mi babar şemanım Gişelerim konuş şeytanım Yar o çözüslerim Bak mi kavere Kırg cevuz yer Xabrik tarere Yaranay nay nay Vay nanay nay nay Kırık cevdiye Xabrik tarere Հանդիպման մյուս մասը, այսպես որ մենք մտածել ենք մասերի բաժանենք, մյուս մասը կլինի օրորներ ժողովածուի գիրք ձայներիզի ներկայացումը ձեզ։ Ուրեմն ես շատ մտահոգված էի ինչպես փոխանցել երգը, ինչպես անել, որ հայ մայրերը հասկանան եւ գիտակցեն դրա կարեւորությունը, որ մայրական ձայնով օրորոցի մոտ հենց այդ տիեզերական կամուրջն է կառուցվում, որը որ հետո հարազատեցնում է եւ սերունդներին իրար հետ երկխոսության մեջ է դնում։ Լինում է, չէ, որ մայրերը ասում են երիտասարդներին, ինչ երաժշտություն ես լսում, այդ ինչը անջատի գլուխս տարար, որովհետեւ հենց այդ կամուրջը չկա։ Ես կողմ եմ, որ երիտասարդները ամեն ինչ լսեն, բայց ամեն ինչի լավագույնը այս սա է պետք կրթել, փոխանցել եւ եթե երեխայի ոտքերի տակ, երեխայի օրորոցի կողքին, երեխայի հոգին, այդ մանուկ ժամանակ չես լցնում, այն արժեքներով, ինչ որ իրեն պիտի մարդ պահի, մարդ մնալու երաժշտությունը, որ հենց իր արմատներին է բնորոշ։ Իր այդ հոգին մանկական կլցվի ամեն ինչով, ինչ որ դատարկ է հավատացեք, որ մի օր մի բան կլցվի, դրա համար պիտի այդ ժամանակը չկորցնել։ Եվ ես սկսեցի հավաքել օրորոցային երգեր, մի օր հասկացա, որ պիտի այդ ամեն ինչը փոխանցել։ Հրատարակվեց ձայներից, առաջին անգամ աշխարհում որևէ ժողովրդի մոտ հրատարակվեց մի ամբողջ ձայներից օրորոցային երգ։ Եվ New York Times-ը 2004-ին ճանաչեց աշխարհում արտադրված լավագույն հայկական երաժշտություն։ Ես ուզում եմ դուք իմանաք, որ այս ինչ որ ձայնագրվում է, ինչ որ մենք ասում ենք եւ կատարում ենք,
Սրա տերը մեր բոլորս ենք, որովհետև ոչ մեկս իհարկե պահպանվել է, կատարողների, մեզ փոխանցողների անունները կան, բայց ես ուզում եմ, որ բոլորս գիտակցենք, քանի որ դուք այս երկով, այս արժեքներով մտահոգ եք, դրա համար եք այստեղ, ես ուզում եմ դուք, որ հասկանաք, որ դուք սրա տերն եք, և Տիրոջ գիտակցությամբ պիտի սրան վերաբերվել, և եթե անտեր եք թողնում մի ուրիշը վերցնում է, պետք չի, որ դա դարձնենք մեր խոսակցության կամ վրդովմունքի թեմա։ Ես հավատացեք, որ մի քանի անգամ Ստամբուլում կանգնել եմ և նույնիսկ իրենց կոնգրեսի, եթե մտնեք YouTube և տեսնեք 2015-ին ես Թուրքիայի կոնգրեսում, երբ որ բոլոր երկրների դեսպաններ նստած և իրենք շատ այսպես քաղաքականապես նշում էին մեր ցեղասպանության 100-ամյակը, ես երգել եմ և այնպիսի բաներ, որ իրենք հասկանան, որ ես տուրիստ չեմ իմ պատմական հայրենիքում։ Եվ Հայրիկ Նուրադյանը բոլորիս հորդորում էր, ասում էր, այս երգերը մեզ պիտի պահենք, որպեսզի այս երգերով մենք չմոռանանք մեր պապերի երկիր գնալու ճանապարհը, այդ երգերը պիտի մեզ առաջնորդեն։ Ես ինչ եմ ուզում, նախ ուզում եմ իմանաք, որ բացառիկ շնորհակալ եմ բոլորիդ, որ եկել եք, ես տեսնում եմ մարդիկ դրսում են, ես ավելի լավ է շատ երգեմ ձեզ համար, որովհետև մի երգը շատ ավելի գործ կարող է անել, քան խոսքը։ Ես չբավարարվեցի սրանով, որովհետև մենք բազմաթիվ նմուշներ ունենք։ Եվ ես հասկացա, որ ես պիտի կատարեմ, որպեսզի լսեն և երգեն, որպեսզի սիրեն և հասկանան ինչ է։ Կոմիտասի ծննդյան 100-ամյակի արդիվ ես հավաքեցի և հրատարակեցի իմ համերգային ծրագիրը, այն օրորոցայինները, որ ամբողջ աշխարհում երգում եմ, և կա ձայներիս գրքում, որտեղ առաջին անգամ ձայնագրել եմ արխիվային նյութերը, օրորոցայինները, որ կան արխիվներում։ Այսինքն դուք այդ երգերից շատերը օրորոցայիններից առաջին անգամ ձայնից կլսեք, ոչ թե, որովհետև սովետական ժամանակներում հավաքված այդ մեծ այդ կլոր այդ կասետների վրա ձայնագրությունները հազիվ հասկանալի են և հազիվ են տեքստերը հասկացվում։ Այդ արխիվներից աշխատում ենք, հավաքում ենք, կատարում ենք, ինչ ասեմ։ Ես շատ կուզենամ, միշտ երազել եմ, որ ամեն հայ երեխայի օրորոցի մոտ դրվի մի օրորոցի մի երգ, որովհետև սիրելի մայրեր, տատիկներ, երբեք ուշ չէ, որ դուք երգեք, որովհետև դա այն զրույցն է, այն երկխոսությունն է, որ հավատացեք երեխան լսում է և դուք մի օր դրա պատասխանը արդեն լսելու եք։ Մի մտածեք, որ օրորոցի մոտ երեխան չի հասկանում, այլ հենց այդտեղ է փոխանցվում արժեքը և հենց այդտեղ է, օրորոցի մոտ է կառուցվում է տիեզերական կամուրջը, գենետիկ կամուրջը մեր և մեր նախնիների միջև։ Ինչ ասեմ, երբ որ ամուսնանում են ձեր մտերիմները, իրենց նվիրեք օրորոցային երգ, թող շատ երեխեք ունենան և այդ երեխեքը մեծանան այս երգով, հետո ինչ էլ որ դառնան, հավատացեք, որ իրենք մեծ ու փոքրը լավ ճանաչելու են իրենց լեզվին, իրենց կրոնին, իրենց մշակույթին տեր են կանգնելու։ Ես էլ չեմ իմացել, որ երգչուհի եմ դառնալու և այսպես ինձ բախտ է վիճակվելու ձեր առաջ խոսք ասել։ Եթե շուտ իմանայի, համալսարանում 6 տեսակ հանրահաշիվ չէի ուսումնասիրի, բայց դա ինձ օգնում է, որովհետև գիտելիքը շատ կարևոր է։ Այսքանը, հիմա ուզում եմ ավելի շատ անհապեր եմ, որ երգեմ ձեզ համար։ Մի քիչ պիտի խնդրեմ, մի քիչ լուսերը մի քիչ մնացել և լուսին է։ Ուրեմն տարիներ առաջ, Լուսինե ջան կգաք, տարիներ առաջ շատ հետաքրքիր նախագիծ իրականացվեց, աշխարհի ժողովուրդների օրորոցայինները տեսագրվեցին, հետաքրքիր մուլտիպլիկատորներ աշխատեցին, անիմատորներ աշխատեցին դրա վրա։ Ես չեմ էլ իմացել, ծանոթ չեմ, բայց մի ռեժիսոր նկարահանեց հայկական Հայաստանը օրորոցայինով և ընտրվել էր Կոմիտասից գրառած ակնաօրորը, որտեղ հիմա կտեսնեք հետաքրքիր ձևով աղջիկը, որը հայ չէ, մեկնաբանել է ինչպես հայկական օրորոցայինը պատկերի վերածել։
Այնտեղ կա մեկը, որ բեղերով այսպես ամուսին է, այսպես ներկայացված, բոլորը նույնիսկ կարծում են, թե դա Անդրանիկն են վերարտադրել, բայց մենք դրա մասին տեղյակ չենք եղել։ Աղվորես չունիս խալար Երթամ ով բերիմ բեխալար Երթամ լուսնկան բերիմ լուսուն աստղերը բეხալատ Աղվորես չունիս խալար Քո ամեն տեղը դե բեխալատ Դունալ խալատ բանունիս ունչունիս արդուն կուկենաս Հիմա ես երկեմ հայկական ժողովրդական օրորոցայիններ ու ձեզ կտանեմ ճանապարհորդության պատմական Հայաստանով։ Ես պիտի խնդրեմ, որ մտքով տեղափոխվեք, ուր ուզում եք, ձեր մանկություն, հիշեք ձեր տատու պապին, միգուցե ինչ-որ մի բան, որ վաղուց ուզել եք, որ արթնանա, հիշեք, չի ստացվել, որովհետև սա այն երգն է, որովհետև որ տանելու է մեզ բոլորիս մեր սկիզբը, մեր օրորոց, որտեղ բոլորս հավասար ենք։ Ես պիտի խնդրեմ, որ չընդհատվի, ոչ մի ծափահարություն, ուղղակի լսեք։ Ես երկու մասի եմ բաժանել, որովհետև տասնյակ երգելու եմ առանց ընդմիջման, երբ որ ես միկրոֆոնից կողքը կանգնեմ, դա կլինի առաջին մասը, հետո կերկեմ, եթե ասելիք կա, կերկեմ երկրորդ մասով։ Միգուցե ձեզ որևէ մեկը հարազատ կլինի երգերից, միգուցե ձեր տատն է երգել, դուք մոռացել եք, դուք չգիտեք, ենթագիտակցության մեջ եք, ու առիթ է պետք, որ դա արթնանա։ Օտար է եղել, որ եկել ասել է, իմ տատը երգում էր, բայց քիչ է հավանական։ Այսինքն մարդը պիտի երբեք իր գենետիկ կապը չկորցնի։ Ori mori mori ororoz dani
օրորտերոսկի կամար դերարծատ անշած վարդին հոտնանուշ է զար մեջ կպուշ է ամեն մորձակուկ իրեն անուշ է ջանիկս Overa kezorim asthera kezgovim arev mulusinal kezikun berim amshas heyrur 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 jurigenim dururenas du bazdigis shudzorenas ach heyrur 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 du bazdigis shudzorenas ach heyrur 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 amshknik na certarer anushover taruber im tatraki kuneiker anusherkovsem oror im tatraki kuneiker shukat nastim asem oror kichma tulzur zerkers vodkers altamretsam papuk misers milar zakuk milar mechkes of guzesam se oror milar zakuk milar mechkes of guzesam se oror sarera manemeker nein nein nani jan nein nein nein
դաստիճանները տարածքը իրականում մեզ ձերքերը ինձ համար անձնավորված են և կային մարդիկ դեռ կենթանի գաղթական առաջին սերունդը ումից որ հավաքագրվել են այս ձերքերը ու շատ հաճելի բան է հիշել այդ տատիկ պապիկներին որ այդ ցավը իրենց մեջ, այդ կորցրած զավակների հիշատակը իրենց մեջ երգում էին ու մեզ փոխանցում էին այս երգերը եւ նորից եմ կրկնում երբևէ ուշ չի զրուցել, խոսել երեխայի, թորնիկի, մանկիկի հետ, որովհետեւ դրա համուհոտը, դրա կարևորությունը մի օր հաստատ այսպես վերադառնալու է եւ դուք վայելելու եք այն սերմերը, որ ցանել եք Դուք ամեն օր, ամեն վարկյան կարող եք այս մշակույթի սերմացանները լինել։ Հաջորդ շարքը, որ կերքեմ ձեզ համար, առաջին երկուսը անից նոր Նախիջևան Ռուսաստանի տարածք գաղթականներից է գրված և հետո կերքեմ մի երգ Թալիշի օրորը, որը թևեր ստացավ և այս օրորոցայինը համաշխարհային այսպես ճանաչում ստացավ մեր աշխարհահռչակ ջազ դաշնակահար Տիգրան Համասյանի շնորհիվ Տիգրանի մաման կարծեմ պիտի գար Վարդուհին ես շնորհակալ եմ Տիգրանին և ես ուղղակի հիացած եմ այն առիթով, որ Բայրակդարյանը մանկական ժողովրդական երգերի ձայներից է ձայնագրել, որտեղ կան հենց այս օրորներ գրքից կան երգեր ընդգրկված և մեր մանկական ժողովրդական երգերի կատարումը հասել է Գրեմմիի մրցանակաբաշխության անվանակարգ։ Միայն այսպես մենք կարող ենք ավելի համարձակ, ավելի ինչ ասեմ, այս շքեղ ժառանգությունը հասկանալի և հասանելի դարձնել նաև ուրիշ ժողովուրդների։ Հիմա սկսեմ երգել և այս շարքը նորից կընդհատեմ ու կհրավիրեմ մի շատ լավ երիտասարդի, որը Լեռնազանգ ժողովրդական երգի և պարի համույթից է, իրենք Լոս Անջելեսա բնակ է, բայց հավաքվում են, իրենց առօրյան այսպես զարդարում են և ընկերանում են ու պահում են մեր երգերն անարատ, մաքուր տեսակով։ Ես հետո կխնդրեմ Պետրոսը կմոտենա ու ես ձեզ համար կերգեմ Տարոնի օրորը։ Տարոնի օրորն էլ շատ հայտնի է, որովհետև բազմաթիվ ֆիլմերում ու տեսաերիզներում ընդգրկվել է ցեղասպանության մասին պատմող, Հայաստանի մասին պատմող և կվերջացնեմ շարքը Արցախի օրորոցայինով, որը շատ գեղեցիկ է և պահպանվել է և ես ուզում եմ Արցախի օրորոցայինի առիթը օգտագործել, ասել, որ մենք հայաստանցիներս շատ շնորհակալ ենք Սփյուռքին և Կալիֆոռնիայի հատկապես համայնքին այն ակտիվության, այն չգիտեմ, այն մեծ սրտի համար, որ դուք մեր կողքին էիք, մենք բոլորս միասին էինք մեր 44-օրյա պատերազմի ժամանակ Ես շնորհակալ եմ ձեզ ձեր նվիրատվությունների, ձեր օգնության համար։ Մենք այսպես միասնությամբ Աստված տա որ լավ առիթներով էլ կարողանանք այդքան համախմբվենք։ Ես ուզում եմ շնորհակալությունս ասել եւ նաեւ ներողություն խնդրել, եթե որևէ մեկը մտածում է, որ այնքան էլ ճիշտ չի օգտագործվել իր ներդրումը։ Սա ընդհանուր ցավ է։ Մենք սրա վրա պիտի աշխատենք, որովհետև պիտի ընտրենք այնպիսի կապեր, այնպիսի մարդկանց, որոնց կարող ենք վստահել մեր երկիրը, մեր երեխայի ապագան եւ բաց աչքերով, անկեղծ, ազնիվ իրար հետ համագործակցենք։ Mutananka
պիտի խնդրեմ Պետրոսը մոտենա։ Ես էլի անակնկալ ունեմ ձեզ, որովհետև ես հեռահար աշխատում էի և փորձում էի սովորեցնել մի քանի ժողովրդական երգեր Անահիտին ու Անիին, հիմա իրենք էստեղ են, մենք մի հատ որոշել ենք մի բաներ միասին ենք երգելու ձեզ համար, հիմա տարոնի օրը։ Արցախյան պատերազմի օրերին ես չգիտեի ինչով սփոփեմ իմ ընկերներին, որ իմ սերունդի ծնողները շատ երեխաներ կորցրեցին։ Ես ամեն օր մի օրորոցային էի դնում YouTube-ից, որպեսզի օգնեմ իրենց դիմանալ, որ իրենց կողքին լինեն։ Այդ երկերից օրոցյաններից մեկը, որ ես տարիներ առաջ սովորել էի Արցախում, ես ձայնագրեցի։ Հիմա այսօր եմ փորձում փնտրել գրքում։ Իրականում ինքը բանդախտության ճանապարհ բռնած հոր մասին է, ով եւ մայրը երգում է, որ ինչ անեմ երեխային պատկանում է, որ հայրդ գնաց և լուր չկա իրենից և շատ հայրեր գնացին իրենց ողջիների ետևից, ովքեր ծառայում էին, պատերազմի մեջ էին և ընտանիքներ կան, որ մի քանի հարազատ են կորցրել։ Կյանամ դարդը սուր պատմի
օրորասեն իմ լալա լայ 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 իմ բալա օրորասեն իմ լալա Կյոխվեն օրը չոր դարնա Քու հարզորով կորղարգից Համավոչ ոգ չիմանա Էնախաբար չունիմ ես Լայ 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 իմ բալա Լայ լայ ասեմ իմ բալա Լայ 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 իմ բալա Օրոր ասեմ իմ լալա Ես գիտեմ, որ բոլորիդ այսպես մտքերը, սիրտը, այսպես ամբողջ զգացմունքները տակնու վրա եղավ ինչ-որ հարումով Մենք այսպիսին ենք, մեզ այս վիճակը պարբերաբար այսպես մեզանից չի հեռանում, բայց ես ենքան լավատես եմ, ես ուզում եմ իմանալ, որ այս օրոցյան երկը ամենակենսունակն է, ամենադարժան ժամանակներում էլ երեխաներ են ծնվում, և երբեք օրոցի երկը պիտի չընդհատվի, սա մեր արյան ավիշն է, սա մեր ոգին է, Սա մեզ մեր մեջ կուղիղ պահող, գլուխներս բարձր, համաշխարհային մշակույթի մեջ բացառիկ ներդրում ունեցող ժողովրդի մշակույթ է։ Եվ ես ուղղակի խնդրում եմ բոլորիդ, եթե չեք կատարում, միացրեք և լցրեք ձեր երեխաների թոռների, ընկերների, երեխաների ոտքերի տակ։ Սա է մեր փրկության ճանապարհը։ Եվ ես նորից եմ ասում, քաղաքապետարանին Գլենդելի և ովքեր որ աջակցում են այսպիսի կենտրոններին, պիտի օժանդակել, ոգևորել, ինչ ասեմ, ես նոր տեսա, որ Ալբերտն էլ Արարատ բարի խմբի էստեղ ես չէ Ալբերտ։ Այդ մարդիկ կան, որ գործ են անում, մեկ պահում են երկը, պահում են պարը, հավաքում են երիտասարդների, փորձում են իրենց արթուն պահել իրենց ազգային ինքնագիտակցությունը, իրենց ինքնությունը, իրենց ինքնատիպությամբ մեր մշակույթը պահել։ Ես դեմ չեմ, որ իրենք լսեն ուրիշ երաժշտություն, արդեն ասեցի, նույնիսկ ռաբիս, որովհետև դա իր միջավայր ունի, դա էլ այդպիսի մշակույթ է, բայց պետք է շատ մեծ գիտելիքով դա լսել, որպեսզի դա քեզ չտանի ու կորցնի։ Կարելի է լսել, մենք ոչ ենք ասում անջատեք, որ հյուր են գնում կամ հարսանիք է բան չէ, բայց դա ինձ չի տանում կորցնում, որ ես իմ ազգին ստորադասեմ կամ ինչ-որ մի բան։ Հիմա ես պիտի խնդրեմ, որ լեռնազանգի երաժիշտները ինձ օգնեն։ Հիմա արդեն այս մասում ես մի քանի երգ եմ երգելու, որոնք ձեզ հարազատ է, գիտեք այդ երգերը և Լեռնազանգի երաժիշտները ինձ կօգնեն, բայց մինչև այդ ես արդեն ասեցի ուսուցիչներ ինչքան եմ կարևորում։ Երբ ես այսպես ինտերնետով առավոտ շուտ վեր էի գնում, նստում էի դաշնամուրի մոտ, պատկերացրեք այդ պատերազմի օրերին, երբ պիտի Անին կամ Անահիտը երգ սովորեին, ես այնքան էի երգել այդ հայրենասիրական երգերը, մենք հարևաններն ասում էին, ես ինչ եմ պատահել։ Առավոտ ժամի 9-ին, որպեսզի Անին երեկոյան այստեղ լինի, չգիտեմ քանիսին սովորի, ես երգում էի աբարան, հարևաններ հասկացան, մերոնք որ մուշից գաղթել են աբարան են եկել, լավ հասկացան, Հասմիկ ջան, աբարան։ Անին ու Անահիտ այստեղ են, մենք մի փոքր անակնկալ արդեն ասեցի ձեզ համար կանենք, եկեք արեք անակնկալ անենք, հետո Լեռնազանգի երաժիշտները կան, եկեք Անի ջան։ Ես գիտեմ, որ այս երկը դուք շատ լսել եք, գիտեք իմ ուսուցչի հիշատակին նվիրված, մենք ես կատարում եմ, հիմա ձեզ կնվիրենք։ Եվ ես ուզում եմ ինչու ենք այս երկը ընտրել, որ այս գործը, որ սկսվել է այստեղ,
նամակներ գրեք, չգիտեմ քաղաքապետարան, նահանգային, չգիտեմ մշակութային կենտրոններ կան, նամակներ գրեք, որ մենք այսպես մշակույթի պահպանության, սովորելու, փոխանցելու կարիք ունենք։ Պետք չի թողել, որ ուրիշ ազգերը առաջ ընկնեն, որովհետև իրենք մեզնից շատ չունեն։ Հիմա նամակներ գրեք, ասեք, որ պետք է սա, որովհետև ինչ ասեմ, մենակ այդպես կարող ենք ճանապարհ բացել այս մաքուր, միամիտ, ազնիվ մշակույթի համար, մեր բարի համար, մեր երկրի համար։ Անահիտ ջան, այստեղ եք։ Ուրեմն բարի լուսո աստղ երևաց եւ այնտեղ տողեր կան, որ Աստված տա խոփը չառնի քարին։ Նիկոլ ջան, Լուսինե ջան, եւ մյուսները, Ալբերտ, ուրը Նատալին, Արմենը, երեխեք ջան, ես այնքան եմ սիրում, որ դուք նվիրված եք, որովհետև ես հասկանում եմ, որ դա դժվար է, ինչ ասեմ, ձեզ համար է սերկը, թող այդ ձեր գործը խոփը քարին չառնի։ Անահիտ։ Բարի լուսոց վերևած, ահոտրան դռների բաց, բարով բացվեր լուսաոտրան, սարված լծեր մեր թամուտան, բարով բացվեր լուսաոտրան, Sarvat lățele tangutan, Hop kaşkerta getnitaken, Aposkani erken, Payzararev marman sari, Asfalt stachol Charlie Karin, Payzararev marman sari, Asfalt stachol Charlie Karin. Այսպես, թող բոլորիս գործը շարունակական լինի։ Հիմա Արմեն ջան, եկեք մի քիչ հիմա քիչ ավելի ուրիշ երկեր կերկենք, որ ձեզ տանեմ հիմա էլ ուրիշ աշխարհներ։ Առաջին երկը կերկեմ, ձեզ կտանեմ Մշոդաշտ, հետո միասին կգնանք Բինգյոլ, հետո բոլորս միասին պիտի երկեր սովորենք, դուք տեքստեր ունեք։ Ամեն անգամ իմ հանդիպումներին ես շատ ուզում եմ, որ մարդիկ մի երգ տանեն իրենց հետ։ Ինձ համար, եթե ընտանիքում երգ չկա, ընտանիքը ինչ-որ մի առումով կիսատ է։ Լիքը սեղաններ շատ հեշտ է ունենալ, ընտանիքում երգ դրեք ձեր սեղան։ Շատ կարևոր մասն է։
ընտանիքը շատ գյումրեցի ընկերներ ունի, իրենք որ հավաքվում են, ես պատկերացնում եմ լրիվ Գյումրին մեր մշակութային մայրաքաղաքը, հայրաքաղաքը եւ չգիտեմ գյումրեցիներ կան այստեղ թե չէ, բայց իրենք շատ խնդրել են, որ եթե նույնիսկ չեն եկել, որովհետեւ մեկը նկարի հանի եւ իրենց փոխանցի, երբ ես կերքեմ բինգոլը։ Երբ բաց եղան գարնան կանաչ դռները, քնար դարան աղբյուրները բինգոլի, շարվե շարան անցան զուգված ուխտերը, յարսել գնաց յայլաները բինգոլի, շարվե շարան անցան զուգված ուխտերը, յարսել գնաց յայլաները բինգոլի, անգին յարիս լույս երեսին կարոտեմ, նազուկ մեջքին ծով ծամերին կարոտեմ, քաղցր լեզվին անուշ հոտին կարոտեմ, սև աչքերով եմ եղնիկա բինգոլի, քաղցր լեզվին անուշ հոտին կարոտեմ, սև աչքերով եմ եղնիկա բինգոլի, մոլորվել եմ ճամփաներին ծանոթ չեմ, բյուր լճերին գետու քարին ծանոթ չեմ, ես բանդուխտ եմ էստեղերին ծանոթ չեմ, քույրիկ ասա որն է ճամփեն բինգոլի, ես բանդուխտ եմ էստեղերին ծանոթ չեմ, քույրիկ ասա որն է ճամփեն բինգոլի։ Օգնել եք։ Ես մի քիչ դաժան եմ, կարող եմ ժամերով երգել, խոսել, որովհետև գիտեք, միշտ չի առիթ լինում։ Հիմա ես այստեղ ուղղակի հյուրընկալվում եմ, հետո պիտի գնամ Ֆրեզնո, այսպես գիշերը երեկոյան 3 գնացքով եկել եմ, որ հետո վերադառնամ։ Ես նորից պիտի ասեմ, որ շնորհակալ եմ բոլորիդ, որ եկել եք։ Ես ձեր աչքերից տեսնում եմ, որ այս զրույցը բոլորիս սրտից է։ Ճիշտ եմ, չէ՞, Ազգա։ Ես ուղղակի ուզում եմ իմանալ, որ ինչ ասեմ, պատրաստ եք, որովհետև պետք չի ձեր մեջ պահել, աշխարհը դաժան է, կյանքը հիմա ուրիշ է, մարդիկ իրար հետ քիչ են շփվում, եւ մի պահեք ձեր էմոցիաները մեր մեջ, ուզում եք լացեք, լացեք, ուզում եք գոռաք, գոռացեք, Սարոն ասում էր, ուր գնամ պիտի բոռամ, այո, գոռացեք, ասեք, ինչ որ ուզում եք, մի պահեք ձեր մեջ, հետո իվանություն է վերում, ինչև է, հիմա Երկեմ աշխատանքային երկերի ժանրից խիոներ, բայց դուք ինձ պիտի օգնեք։ Ես պիտի խնդրեմ, որ դուք ուղղակի երկու բառ պիտի ասեք։ Խիո, խիո, խաներ, խաներ։ Հիմա ես մեղեդին կերքեմ, ձեզ ցույց կտամ, բայց պիտի խնդրեմ շատ սիրուն, այսպես ծորենի արտի նման, այսպես երկրի։ Ուրեմն կլինի խիո, խիո, խաներ, խաներ Խիո, խիո,
Սա իրականում ձեզ համար մի փոքր ցանավարժություն է։ Հիմա բացառեք դուք տեքստեր ունեք, պիտի միասին երգեք «Արի իմ սոխակը»։ «Արի իմ սոխակը» պիտի երգենք։ Ես առաջին տունը պիտի երգեմ, որպեսզի դուք տոնամիցավ մեջ մնաք։ Արի իմ սոխակ, թող պարտես մերին, տաղերով քունբեր տղի սաչերին, բայց նա լալիս է դու սոխակ մի գալ, իմ որդին չուզե իրացու դարնալ։ Հետո ապեղաչ ուզում դարնալ, հետո տղամարդը չէ բազեի ձայն է ուզում վստես խրով, դու Արի իմ սոխակ, այս տոնանության մեջ թող պարտես մերին, մի հատ խնդրում եմ էլի, ոչ մի բանի մասին մի մտածեք, մի հատ բաց տողեք ձեր ձայնը, բացեք, դուրս երկեք, ես դրները մի հատ բացեք, այդեղ մարդիկ են, թող լսեն, դնում գալս են անկապ, բացեք մի հատ, դրները բացեք, գալում է գալիս, բացեք, հիմա թող բոլոր լսեն, ասում են հայերը միասին երկեն չգիտեն, դե հիմա թող տեսնեն, դիպեր վեչ գիտեն, Արի Միասին Արի իմ սոխակ, թող պարտես մերին, տաղերով քունբեր տղի սաչերին, բայց նա լալիս է դու սոխակ մի գալ, իմ որդին չուզե իրացու դարնալ, բայց նա լալիս է դու սոխակ մի գալ, իմ որդին չուզե իրացու դարնալ, եկավ եղածակ, թող արդու արոն,
բաժանված, բայց ուզում եմ, որ այդ երկի տեքստերը ձեզ հետ տանեք տուն, մյուս մեր հանդիպմանը ես ձեզ համար կկատարեմ հարսանեկան ծեսից պահպանված երկեր, ոնց էր չէ աղջիկը լացում, ասում էր համ կուլակ, համ կերթամ, Այսպես հայրական տանը հրաժեշտ էր տալիս, հետո թագավոր էին դարձնում տղային։ Ես միշտ ասում եմ, այս մեր այս թագավորագովքերը, որ չկորցնենք, այսօր բոլորը չէին ուզենա թագավոր դառնա, պրեզիդենտ դառնա։ Այդ մի օրը իրենք երկին գետին թագավոր էին, թող իրենց օջախներին թագավորություն անեն։ Մի խոսքով, բայց մեր հաջորդ հանդիպումը մենք հարսանեկան երկեր կերկենք։ Չգիտեմ երբ Բայց այնքան հաճույք եմ ստացել գնացքով, մեկ էլ բու ձայնը հանգել է գնացքով, այնքան լավ է։ Հիմա այս հասկացած Սարոյանը, որ Ֆրեզնոյից Նյու Յորք է գնացել, այն որ հորեղբայրն ասել է այս չանես, այն չանես, փողերը գլխիդ տակը դնես, չգիտեմ կոշկիտ մեջ բանը, սա աչքիս առաջ եկա։ Լավ, ես ուղղակի չեմ կարող, ոչ մի իրավունք չունեմ, ես մի երգ չի երգեմ ու ձեզ հրաժեշտ տամ։ Որովհետև գիտեմ բոլորդ ինչ էլ որ նայեք, որ ծառին, որ թփին էլ նայեք, ուշքում միտքները ձեռնարկաբերդում է, մասսի կագաթինը, որ այսպես անկախ մեզանից մի բան այսպես մեզ հիշացնում է, չես իմանում հետ որտեղից եկավ այդ ձայնը, այդ պատկերը։ Ես նորից պիտի շնորհակալություն հայտնեմ կազմակերպելու համար այս հանդիպումը, որովհետև ինձ համար սա շատ կարևոր է ասել ու կիսվել, ոչ եմ պայթելու այսքան մտքում ինչքան կարելի է երգել։ Լավ։ Երազին երկիր հայրենի Հոգսերը շատ հույսըտ մեծ Կարկարոտ երկիր Երազիմ երկիր հայրենի Հոգսերը շատ հույսըտ մեծ Կարկարոտ երկիր Ես մի բուրն եմ քո հողի Ես մի ծիլն եմ քո ծաղկի Ես մի թերթն եմ քո ծաղկի հայրենի երկիր Ես մի բուրն եմ քո հողի Ես մի ծիլն եմ քո արտի Ես մի երգն եմ քո վարդի հայրենիք իմ ճակնաղ Հայաստան Երազիմ երկիր հայրենի Հոգսերը շատ հույսըտ մեծ Արծվաբույն երկիր Երազիմ երկիր հայրենի Հոգսերը շատ հույսըտ մեծ Արծվաբույն երկիր Իմ պապերն են քեզ շահել Իմ եղբայրքն են քեզ պահել Քոնն են որդիքն իմ ջահել Հայրենի երկիր Իմ պապերն են քեզ շահել Իմ եղբայրքն են քեզ պահել Քոնն են որդիքն իմ ջահել Հայրենի երկիր Հայաստան
Հայաստան Շնորհակալ եմ ձեզ բոլորիդ Շնորհակալ եմ շատ շնորհակալ եմ Գավոր ջան, Բերեք բոլորս շնորհակալություն հայտնենք Ասմիկ Հարությունյանին մեզ այսպիսի հրաշք գինեկով ներելու համար և բոլորիս տեղափոխեց Հայաստան, 5 օր, այնտեղ Հայաստան, այսօրվա Հայաստան և մենք ուզում ենք, որ ավանդական դարձնենք մեր հանդիպումները այստեղ։ Կինս Լուսինեն Ներսիսյան այս ծրագրի հեղինակն է և ինքը ուզում է, որ ամեն ուրբաթ մենք այսպիսի մի հանդիպում ունենանք, առիթ ունենանք իրար տեսնելու, իրար գտնելու, իրար ճարելու և հիանալու Հասմիկի և Հասմիկի ավելի լավը չասեմ մեր քարայեղ արվեստագետներին ումբոշխնելու, իրար ումբոշխնելու Այս ինչ որ կատարվեց անցյալ տարի, թող որևէ մեկից թողնաշարը չջարդի, մենք նույն ժողովուրդն ենք, անցյալ տարի այս ժամանակաշրջանը հիշենք մեզ բոլորիս, բոլորս ոգևորված ոնց ենք Հայաստանի համար ամեն բան անում, մենք նույն ժողովուրդն ենք, բան չի փոխվել, ուղղակի այնտեղ խեղում է ունեցել։ Դրա համար մենք հուսում ենք, որ նաև այս մեր հանդիպումները առիթ դառնա իրար ոգևորելու, իրար թիկունք լինելու, իրար օգնելու։ Ես խոնարհում եմ Հասմիկի շնորհի առաջ, Հասմիկի կատարածի առաջ, մեր խնդրանքով Հասմիկը իր ամուսնու Անդրանիկի հետ Բրեզնոյից գնացքով, ոնց որ Վիլյամ Սարյանը եկան այստեղ և մեզ պարգևեցին այս անուշիկ սիրուն օրը, շնորհակալություն։ Ես ուզում եմ, որ չմոռանանք այդ փոքր և մեծ արգրերի մասին, որ Նիկոլը ասեց, ես ուզում եմ, որ նաև եթե ցանկություն ունեք գրքերից ձեռք բերեք և աղջիկների օրժիտների մեջ դրեք, էլի։ Էլի, ես կանգանից ուրիշ ինչ պիտի աղջիկը տանի, որ իրեն ասեն, որ կիսուրը բան ասեն, այ աղջիկն էսպիսին պիտի լինի։ Որ շատ բալիկներ ունենակ, շատ երեխեք ունենակ, այստեղ իմ եղբոր աղջիկն է նոր է Հայաստանից եկել, 4 տղա ունի, 4 զավակ է մեծացնում։ Այն չստորել որ լացնում, իրապես մենք էսպես ենք գործանում։